Նոր ուսումնականտարում լորրիի ֆիոլետը վագյուղի դպրոցը աշակերտներին դիմավորում է վերանորոգված դասասենյակներով և ճաշարանով։ Հարավկովկասյան երկաթուղի ընկերությունն է աջակցել։ Առաջին անգամ չէ, որ երկաթուղայինները աջակցում են ֆիոլետովոյի դպրոցին։ Հարավկովկասյան երկաթուղի ընկերությունը վերջի 5 տարիների ընթացքում փոխել է ամբողջ դպրոցի պատուհանները նորով, կառուցել է սանհանգույց, լուծելով նաև հիգենիկ, սանիտար հիգենիկ խնդիրները դպրոցի հետ կապված, ինչի համար ես ուզում եմ խորհուրդ շնորհակալություն հայտնել ընկերության տնօրենին։ Վերանորոգված սենյակներից բացի երկաթուղայինները դպրոցի գրադարանին նոր դասագրքեր նվիրեցին։ На самом деле очень приятно, очень радостно. Ինձ համար շատ հաճելի է կրկին տեսնել բոլորիդ։ Շատ եմ ուզում, որ դպրոցական տարիները ամենալուսավորն ու բարին մնան ձեր հիշողություններում։ Желаю вам быть. Այս փոքրիկների միայն նոր գրքերը չէ, որ կուրախացնեն։ Ընկերությունը դպրոցին նոր համակարգիչներ է նվիրել։ Բարեգործության հաջորդ կայարանը Ալավերդիի թիվ 3 մանկապարտեզն է։ Հարավկովկասյան երկաթուղին վերանորոգել է մանկապարտեզի խաղահրապարակը։ Հիմա փոքրիկները խաղալու տեղ ունեն։ Տնօրենն ասում է, մի քանի տարի առաջ սրա մասին կարելի էր երազել, հիմա այն արդեն իրականություն է։ Նախ կապիտալ վերանորոգեցին հաստատության առաջին մասնաշենքը, այնուհետև 18 թվականին երկրորդ մասնաշենքը, միաժամանակ կահավորելով, ապահովելով խաղալիքներով։ Իսկ այս տարի էլ արդեն տեսնում եք, այս գունեղ ժամանակակից խաղահրապարակը նվիրեցին մեր երեխաներին։ Երկաթուղայինները խոստանում են, բարեգործությունը շարունակվելու է։ Էդգար Ղուշչյան, Վաչե Մատինյան, Հայլուր։